Բարև բոլորին, բարի գալուստ Թայթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Far Cry Primal խաղի անցումը նախորդ մասում, ինչպես հիշում եք, ես վերևները լավ տեղը տեղին ուսումնասիրեցինք։ Հիմա ժողովուրդ, ուրեմն նայեք, ես կենթանիներն ենք, չէ՞ ուզում։ Բալչոյ շրամ, կրավավի գլիկ, մեկ էլ լեդավոլկ։ Սրանց վերցնելը մարս թե ներքև են գրում, Վիպլտի Բալչոյա ախոտա, զադանյա։ Իսկ էտի ոնց հասկանում եմ, ես աղջիկն է տալի, ախոտնիցը Ջեյմի։ Դրա համար տեղափոխվել ենք ստեղ, ես կետանք այստեղ, կբացենք էսի, համ էլ էտ ձմերից մի քիչ հոգնել ենք, էլի, ձյունից, սիրուն ազատ տարածքներ գնանք, տեղափոխվենք էտեղ, էտի կբացենք, ու կփորձենք միսիաները կատարել, ես ինչ էլ մեզ պետք է։ Տրաստնիկ, արա սպասեք, մեզ ես այս սրա համար չէ բան պետ, Յուժնիկ լին, մենք ես յուգում ենք էլի ոնց որ, այն մարդիկով նոր են ալիքում, ասեմ որ տեսա ալովակները, ժողջան դուս են գալիս ամեն օր, 20:00-ին, շապատ կիրակի օրերը նույնպես, այնպես որ չմորանաք բաժանորդագրվել, կիսվել ընկերների հետ ու բնականաբար ամեն օր սպասել նոր տեսա ալովակի, չէսի կլին չէր, հա, լայք կոմենտը նույնպես չեք մորանում եղ, բայց ես փեդեր մեդեր մեզ պետք են, այն մեկ այսը վրաս վրաս կետանք սերանով, պրոբլեմ չունենք, գնալու հետ կապված տեղա շարժվելու, ուստե կարանք սրանք էլ օգնենք, բայց լավ շատ չընգնենք այդ միսիաները հետևից էլ որ, ուտի օգտմա վինջային ասիլենյան բարձրացնելու, որ դա ատենց խպոցի մեպոցի, վախ, արջի ձենա գալի, այթա գզի ձեզի արջի, ես ձեր հետ գորչունում, կարմիր էին իրանք էլ, վինջա չէին, ուդամ էին դրա համար, թկած իրենց վրա, այն ձերներից կա, բայց ինչի սա պետք, այդ է գնա, դեղ իչ ես հետում ամեն տեղ դու, այլ է որ դրանից օգուտ չեմ տես այդ ձերներից մերներից, դրա համար չեմ է փորձում տենց կատարեմ դրանք, այդ սիքեր դու, ոտ սեր ոնց որ, ոտսի ձենա գալի, ա, արա ոտս կատե, ոտս կատե, արա, իգին այդ կան, ես ինչ էր արա, ինչ հայ աղբեր, տատեմ դուխով, չու գիտեմ դրանից ինչ ոգուտ, բայց դրեցինք, ալե, հա, դա լավ, որ հետում ես ոտեղ խպոցի անես, գնա, գնացեք, մամոնտի վրա են հետում կյալ, գնացեք թո գլոխները տաղա, որցում եմ վերև էլնեմ, ուսով եմ կստացվի, արը լաղ էլ է, ես ինչ էր ես մեկ-մեկ անեմ ուստադու, վերևի չիշ ճանապարի վրեմ, արը պուջուրի քարերին ոնց ես դու հակնում ես զարմանում եմ, արը սպասիս տե ոնց որ ոտով էթալու ճամպայա, կգաս երևի, որը չնգնես մենա,
Հետ է շե կարևոր է դա։ Սրանք որ ճիշտ ասեմ ձիկ կյադեք է ժողովորդ։ Ոնց որ այդ կանալ հեշ չեն սատկմ։ Նայ։ Որո։ Դե տեսակ։ Արդ արդ։ Կետրան էլի, ես տելամ ինչ եմ անում։ Մեկից մեկ արա, մեր կենթանին բես պրոբլեմա այդ առումով, ուշ էթմա, դրանց սատկասնել ումար, սիգնալի կասյոր։ Սյո, արդեն ստե բիստրուպ իրի միշենյա ունենք, էտի շատ լավ է, այնը, 9-16-ից։ Նովի ժիցել, լավ, այստեղ չէ, ավանպոստ, չերեզ ավանպոստ էթանք ես միսյան, ավանպոստ, ավանպոստ, մնացինք, համեջ կաղա բաղմանալ է, ես պետք էլի, որը միջ ունենք, ամեն ինչ էլ ունենք է, ամեն ինչ, լավ էլ տեղը տեղին զարգացած ենք, եթե ուշադիր եք, ադախնուս չէ չենք ուզում, արի, ուր ես գնաց է, իէ, ուր արա արիստ է, առաջ հետը չէ, շատ այարուչ եմ էթը, ներով, Ոստը տենամ էտ իշկ են թանյատը, որ ձեզ սաղետ կզմա։ Հատկազը նզադաչ, որ էտի որ դե այի աղպեր։ Սոր լավ չէ կա, վերև ով տիգա երև է։ Վախ, ներող ծավը տանեմ, ներող ծավը տանեմ, ազար ներողություն, ազար ոտա, սրանք բարակ են ու առագել շարժում են, ասեն ձեզ, ես մեր կենտ հանում էլ խպին, ա, հանք իստել է, ար, Արմեզ որտեղ որ կասենք, արեք վերևով փորձենք, որա, որա, դու լավ կենթանեսը, որը սրանքը բիզոն են, որա, իշ բարդ ես դու, Հաղ աղթը չունեմ ես, սրան եմ ուզում ծխել, սրան էլ, սրան էլ, սրան էլ, որը բայց գազան արջ հերև, որը խես դու տենց մեծ վել, իչ թողեր, որը այս մի տեսակ է, մի տեսակ ուրիշ էր, Սրամիցը վեկալ ենք, որա, կերավ մեր բանին, արա։ Ես կաղա տենց արշկա, որ մենք չունենք ժորդ։ Դժվար բարշույշ ռամը լնեսի։ Պիշերնի միտվեց։ Բուրը միտվեց։ Պիշերնի միտվեց է որն արա։ Հա, այս էրանից էր, մենք ունենք դրանից, այս էս է, որա կերավք ես արա, հետի տենց ուժ եղ էր արա,
Es ist prost. Kehr, kehr. Wer ist so wieder da? Rar jene. Das war uns immer mehr so, der Jürgen ist. Oh, das ist auch weiter nicht enthalten, ne? Oh, tschüss, sag. Drama zickt man, ohne eine Mama in der Averin. Nur ein Tisch ohne eine. Aber der Raven postet den Zer, ja? Alle Tank hockt den Glauf. Ich kann gar nicht. Չէ, ես քեզ չեմ ուզում կորվել։ Ինչ եմ կարում քեզ ազատել։ Որս խեն աչու ձախ։ Սենց խոշոր արջեր արա։ Ապե թրի։ Դեբիլ։ Ես ինչ հորա, էլի մետվեց իրա, տղպոցի ագրացել ուր, չես ձր վաղթը չունեմ ախրը, ողրը դուտես խոշոր է սարը իրականում, չեմ կարում վերցնեմ նա, սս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  Ես ինչ ա կատարվում լուրջ ստեջողորդ։ Իչ դու կարս ես գիտեմ, բան չէ լավ կեզ էլ մի։ Իստվում աս տեից էլ որ ընգնես, բան չի իրնի կեզ։ Այն մանք գորը սրանից էլ ոգտվենք մեկ-մեկ նշիլը բոլորի նշիում կտենաս ոնց որ էլի լավա էլի Ելի կան, պաստլած վերը, որը տտեց վայրեն ես արա, հիմանայ շուտ կեզ կղրգեի մարձ պանելու, այսի տրուբաչն այսերան ամեն առաջին ապետ սատկասնել, այսերանք շուխուր կապողներն են են իրողորդ, անի էչ, Եսի պրոստը գործ արջ է նվագում էր։ Որ է տիշ կպցնել կպցրի։ Կոտորում ենք անգութարա, այդ ես ստելս ռեժիմը որ պահում ես լավ ալում։ Դավայ չէ, մերնել չկա, մերնել չկա։ Ոյս մսերը, մսերը։ Ասերը մեզ պետ կա, չուշտա ճանշ մանջա վորմստ է, բայց ոչ ինչ։ Նետ մեզ տարա։ Հետ մեկ նա մնացը։ Այլ հետ մեկ դրբնաց է, սա բիծը վինջա ունենք։ Ութ տասնինգից շատ լավա։ Ուստա ուր ես արիլը։ Արետան կլետ ինչ կուրյար մուրյարա սատկասնենք։ Tigri! Tigri! Minga!
Արա իջ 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 Ահ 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 Всё, а ոնց որ Չէ, այնա կուրիերը Ուր փախա, վարա Դու ես կուրիերը արա Սրա մոտ ինչ-որ կարևոր բաման պետք լինի Կերես Կերելը տենանք ինչ է Լավ, նստի Ուր ենք մենք որոշի գնայինք ստեղ Կարել է ընթացքից ես էլ Ինչ է լավ, էլանք վրետ, հա Հրես էլ վերևն էր նա, վերև ոնց են էլ եմ չգիտեմ Հանապար գտնել եմ կիշ բարդա, որտև սարեր ձորերը Ամեն տեղ չի, որ դու կարմ ես են ես, բայց ես ավոնց որ մետ ճամպա գտանք Ուր որ պետքա տեղել տանումա, այս է Արա ես ոնց եմ Սիրում կես Արա տենց, տենց Արա իս մեկինը բանա, արա լստեն այ դուզեց արա, այդ սրան պտի տանենք Այսի յուրահատուկ այրև եմ ծուխն էլ հետևի ձերում է, որ ինքը յուրահատուկ է Հոպ, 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 հոպ Ալը մի խանգարեք, արա Կարևոր ախոտը եմ հելի, արա Կան է ատխպեմ կեզ Այսի յուրահատուկ կենթանի այլ հետևից հոտը տենում եք Սաբիծը տվեց մի ատև ինջայի Ուր գնաց արա Հախավ արա Այս կեզ իշկան խպեմ արա Այսի ուրիշ տարավ արա Հետ ուրը լավարը ոշմ անցած արնեք սաղատել Ես գնացի իմ միսյային Ես ով կերեմ է Հետ կանի լէ, հետ հոլը Արլա արիս տել արա Դրանդ կեր, կեր դրան Ես մեր անցականա Հանդը դրաս տենում ես, առես կեր Հալը խելոք պայք ձեզ Հալը մի ծուխ, դրան կեր դու լավ Սրան նայ Հիչ մեր արա Այնով անդվերը մնացը Ումբիստը զիրեմ գզմ ասաղին են հատորը Սի բիլք ես Այս ձեր հետ բան վեկ ալինք, հա? Համ, ես միսյան արինք
Ամելեսի Հեսա կկնենք էլ ենք սպասի Որ ես խյան է դրս ես կան քիչ էրա Ամելեսի արինք Շատ լավա, կաստյոր Աստ, աստնվեցից լավ անթարնում մեր գործերը Չիս լուն ես վինջա ուվիլի չիլես, լե հետաքրքիրա իչքան ուվիլի չիլես էլի Որ դեինք արում տենայինք Հեսա, 144 Դե պրինցիպի, ես իմ ինչ չի 300 ասնը Ոգուտ ես իմ չի տալել, արդեն ստեից սկսաց, այս գծից սկսաց, ոչ մի ոգուտ չկա, բայց դե Ինչքան պրգենք մեր ոգուտնա, ուստա կնենք էլ եմ, ես գիշերով չեմ սիրում, ապշե տեղեթալ Մութ հավ արերա բանա, լավ չի աշխտում Հել, հել աղբերս, հել էլ է Այս խես դու սենց կիսամեր ար Հելի նավիկ, կեզ էրիք այրևի Մեշոք էլ կա չես տել, մատերանք ինչ կա մեզի պետք Պրոչներ դրիվիսինյավ, ժորդ, նետ եմ սարկում Հանց լիքն այլ է դիստրնայք, ասենք 63 հատ կա Ինք տիրան ավակվում այդ է, նույն էլ միսը, ասենք եմ որ ասում եք մի կիրագրի, 41 հատ տայնիկում ա, 40 հատ մոտսա, ասենք ռեսուրսի խնդիր ասվածը չկա մեր մոտ էլ, որ մտացեմ ասենք վայ ռեսուրս, ռեսուրսներս կիչա, դվուրոգի նասարոգի հինգից հինգ ունը միատ էլ ավակվել է բանում Աստի, նստի Արա, էթում, էթում տեղ չենք հասնում, ամ ունց էր Սոմ ես ոշի բան չի կարա մեր ճանապարի չեղի էլ Հուսով եմ Արա, թե չէ թույնթում բաները հանդիպում, Իգրի, այդ գորալու տեղը, մի անգամ իս տեսել ես խպի Ոչ մի հետա կրկիր բանք ես մոտ Լագ իր սվեժը պլոցի Այս եմ ինչ տեղը խոսքի ասեն Ոչ ի բան չկաստե նախադու ջոգիտ գլխին տվի ավեսները չունը Եկ էլ եմ օգնեմ Որ դեղա դու ասա մենա Գնացինք վինջա, արա չէի ուզում կերակրիք Գնացինք վինջա ասվաբաժդի տանենք Արի Այս նորվա տեղն է, որ դեից որ եկա Արի Արա մարդ կան չին վրես Ուստա կաղա մեր կողքել դու սպանես
Ասենք սրան։ Մի ամիտ մտքովը տանցնի սատ կսնես, հետ ենք։ Այսա, այսա, հելա օգնեմ ձեզ։ Ազատագրենք։ Իրեք հոգով էլ ավելացրեցինք։ Ներող ես հելա։ Ես թվում այլ գործ չունեմ, չէ ձերը։ Տակարը լավ մտղայա, հա։ Սյո արա։ Հատ որ դե հատ։ Միսյանա մեզ պետք։ Հաղ ժամը ուզում ենք էտ միսյան անենք չի լնում։ Ուրա ինչ կենթանը։ Վերև նավոնցը։ Ախոտա, ախոտա, իշուրաս ախոտա, որ կարանանք են թույն կենթաններին ձերկ բերենք։ Որ կամ նես ես։ Հը? Հա, գիշերով ասումա։ Գիշերով դավայ։ Սպայց դա զակատը։ Գիշերով պտի որսի էլ ենք որա։ Դու մեր հետ կլնես է ուսում իմ գիշերով, ես վախում եմ որտև։ Արի, արի։ Արի դու արի։ Բալշոյ լոսի։ Հա, ինչ պտե անամ։ Իձից զա սվիտլիչկա մի։ Սվիտլիչակները ես են անը։ Դու հետը սեղի։ Հերու չէ տաս։ Դուք մեզ պետ չեք, պրոստ այն ու ներող։ Սատի այս կմ արի։ Իմ է տեղի։ Այսա ոտերի տեղերը տենում եմ, Պադաշտիցի բարշովը լասյա։ Եսա բարշոյ լասյա։ Հայելի։ Ուդամ բարջու հարշի վանարշ, ուսա արշու բարշակ վանամ։ Հա, ասմա դու սպանի։ Դրան կանի ուդամը էտի չի արե։ Ուստա վրա դու, վագր վրա դու։ Ուդամ ինչ ենք թողա, ոչ ինչ, մենք առակ-առակ այթանք հասնենք ետևից։ Բրնելա, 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 կոգորդից գոնե, կոգորդից բրնի։ Սյով, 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 հանել են։ Չգակ արա վրես, չգակ իմ կենթանում չխպեք կեղթել։ Արկ ես կեղտոտ ու դամասմա։ Սնս ծուխը բերում աստե ասենց։ Ինչ դրությունըտ լավ չի։ Նեղված ես մի տեսակերը։ Ապշից գիշերով չեմ սիրում ես։ Արա արի, ուր ես, ուր ես, արի։ Արի աղբերական արի։ Ուր ես թե կասյորը։ Մոտիկ կաստյոր։ Հարի թապով էթան կտեք հնենք։ Ձերեք գա էթանք էլ միսյան էլ կանենք, ինչ այլ այլ։ Թող է, թող, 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 ես կեզ տվել եմ միս էլ մի։ Ես կշերով հեջ ավես չուն եմ ստեղ արենք վրվրալու։ Կրմրանք հանգարձ հետևից ես չգան։
Karna ihr hält nicht mehr. Das muss nicht echt schön, aber. Ich streite, ich streite. War wie so. Ist der Kentani mentani zu geil. Ah, dachte ich, der Rest wird das ja auch schön. Ich habe es nicht so gut gemacht. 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 Способно спани, че се сунем жортлика. Фул вошем леце ленг сте ба ама петка. Я. Шат лава шат. Ah, sonst müssen wir Katar lenk, hier kurz hinnel. Mir hat ein Gali Motor nicht vor mir bauen, eli getan. Ist da wo ma? Kur, baref. Balsha ja auch hat ein Musum. Wo ich gerne mein Gasan kennt, haben wir ihn bauen. Was ist mir auch hat nicht ne eli Kerry? Dem Kerl. Nachschatz, nachschatz. Ужасный волк. А, эти ашки сенсетен. Большой медведь. Это большая охота на мир. Бабанура. А, смотри, бля. А, смотри, кумашка папука. Угу, ашки сенсет миссиана. Смо до велики охотник е се ли хай? Маджишквар, урусим шалаш. У, арш маджишаю мати. Барти хинача. А, давай енце тавонцар. Буха. Смо гна хошор кентани нерин брни. Хоште манер мунер ени. Хошор ненел вон саскаца деран кен. Най хе, опа. Кравави клик, ура аджорте. Медведь, Мекел Волк, Леда Волк, Бал Шрама, Мезеса Петк, Лав Арчка, Курс Арчка, Миропеле Тенанке Смирах, Пернинча Асмес, Каруш, Каруш, Каруш Могвайда, Каруш Стечесма. Ок за ока, если мура гнаться. Ures Karush, Ures Karush ist der. Oder Gnaze Ele Ascharizera. Ja, weil er mir aber mit Schatkare wurde er sie. Oder mit Menkate, aber mein Bahnen Kusum. Amen, er ist ja Sabli so wie. Ah, da ist Urella. Sabli so wie Zigrinen Kusum, ja, Pe. Amen, er ist ja. Այկ, ինչի մասին է խոսքը, այս տակ իրեք կենթանին են, նոր որ տեսակ, այսի բատ չի, այսի դը սկրիտնես ծինա մի քիշ քիչ, բայց սախ սիլան ուս կորոստը շատ լա, այս է, միշտելի թուրը այսի է էլ, արջը, բայց ես թվմա դուր ես, լավ լկայն ես հրան կանչ եմ ենը, սաղցն ենք մեղկը, մի դրատ վրա էլ եմ կարում նստեմ, ուր ես, հարել է,
Չերաստար վրա չեմ կարում նստեմ։ Դունձի ինչ ես ես պետք։ Բարսուկ չենք վեկալ է, Jaguar, Leopard մեկ էլ։ Այդ դրանք սատիս կենթաններ են։ Դու գնա, մեր վայրեն ինթո գա։ Արի արես եկ գազն արա։ Ասի դլաց։ Ուսով եմ դուք օգնես, չէ՞, ձեր ամենախոշոր կենթանուն բռնելու հարցում։ Խոսամ էլ է հետը։ Հասի չէ։ Բետ որդ է առաջ եմ ջոգում։ Այս սենց է թանքա, երև է։ Կիչ ծախով։ Վազի արա։ Սանք պետք էլ չեն սկի սվինք եքը։ Կի ժս դու արա։ Ասիս կենթանու վրա նստած դու հելիլ ես գալիս ես իմ վրա ինչ է լինի։ Մի եսա պետք մեր։ Եկեք ես կանով ավարտենք գարգենները, ես մյուս մասում կփորձենք բարձրանալ հասնելը, թե ու սատկացնել մեր ամենա ուժեղ սաբլիզուբի ծիգրն։ Թե ամատության կարգով նայք, իմ սաբլիզուբի ծիգրը եսա, եսի եսա, Սիլան մի հատ ավել է, այն է, այք, եսի իմնա, եսի եսա, բայց ես թվում այնք ուրիշ ինչ-որ հարավելություններ էլ կունենա։ Դուք ամենակարևորը ժողովուրդ ջան չեք մոռանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին ձեզ հետ, ինչպես միշտ ես էի Արմանը, հաջողություն ձեզ։